Տեր Հիսուս, մեր սքանչելի Հայրը, քեզ փառք ենք տալիս այս ժամի համար եւ դարձյալ շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ հավաքեցիր այստեղ։ Շնորհակալ ենք քո կենթանի խոսքի համար, Տեր, որ դրել ես մեր առջև, Տեր, լսելու քո խոսքը, տեսնելու։ Կաղոթեմ, Հայր, մեր սրտերը դու բաց անես, Տեր, որպեսզի կարողանանք խոսքիդ առջև, Տեր, գանք եւ քեզ դարձյալ պաշտենք։ Հիսուսի անունով խնդրեցինք։ Ամեն։ Այսօր միասին Տերոջ շնորհքով պետք է նայենք Սաղմոս 19-րդ գլուխ 19-14 համարը։ Սաղմոս 19-14։ Բերնիս խոսքերը ու սրտիս խորհուրդը քո առջևդ ընդունելի ելան, ով Տեր իմ վեմս ու փրկիչս։ Բերնիս խոսքերը ու սրտիս խորհուրդները։ Այսօր նայելու ենք մարդու աչքերն ու բերանը, թե ինչպիսին է մեր աչքերը, ինչպիսին է մեր բերանը, ինչպիսին պետք է լինի հավատացյալի աչքերը, ինչպիսին պետք է լինի հավատացյալի բերանը, ամեն իրավիճակներում, նեղության ժամանակ, ուրախության ժամանակ, տխրության ժամանակ։ Եվ շատ հաճախ մենք վարվում ենք այնպես, ինչպես որ վարվում են աշխարհային մարդիկ։ Շատ հաճախ վարվում ենք աշխարհի նման։ Նախ գիտենք, որ Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով եւ իր նմանությամբ, կարդում ենք Ծննդոց 1:26-ի մեջ։ Աստված ասում է՝ եկեք մեր պատկերով եւ մեր նմանությամբ մարդ ստեղծենք։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված հոգնակի բառն է գործածում այստեղ։ Շատ հստակ է մեզ համար, որ խոսում է Հայր, Որդի եւ Սուրբ Հոգու մասին։ Բայց Եսայա 46:5-ի մեջ էլ ասում է Աստված ինձ որուն կնմանեցնեք, ասում է։ Այսինքն տեսնում ենք, որ Աստված նմանություն չունի։ Սրա պատասխանը ավելի հստակ տեսնում ենք Եբրայեցիս 1:3-ի մեջ։ Կարդանք Եբրայեցիս 1:3-ը։ Ան իր փառքին լույսն է եւ իր էության բուն պատկերը, ան իր զորության խոսքովը ամեն բան կբռնե, իր անձով մեր մեղքերը սրբեց ու նստավ բարձրը Աստծո մեծության աջ կողմը։ Ում մասին է խոսքը? Տեր Հիսուս Քրիստոսի մասին։ Ուրեմն տեսնում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսն է Աստծո էության բուն պատկերը։ Աստծո պատկերը, որովհետև Տեր Հիսուսը ասեց, ինձ տեսնողը ում է տեսնում? Հորն է տեսնում։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված մարդուն ստեղծեց, Ադամին ստեղծեց իր պատկերին նման։ Տեսնում ենք, որ Աստված մարդուն տվեց իր ունեցածից աչք, ականջ, բերան։ Եվ շատ բազում համարներ կա, որ Աստվածաշնչի մեջ կարդում ենք, թե Աստված լսում է իր ականջներով, խոնարհեցնում է իր ականջը, Աստված խոսում է իր բերանով եւ Աստծո աչքը տեսնում է ամեն բան։ Ուրեմն Աստված մեզ տվեց իր ունեցածից։ Աչք տվեց, որպեսզի տեսնենք փառած լույսը։ Ականջներ տվեց, որպեսզի լսենք Աստծո խոսքը, որպեսզի տեսնենք, թե ինչ է ասում հոգին եկեղեցիներին։ Եվ բերան տվեց, որպեսզի Աստծուն փառաբանենք։ Մարդու միակ Աստծո ստեղծագործության մեջ նպատակը այս էր։ Սաղմոս 33:18-ի մեջ կարդում ենք. Ահա Տերոջը աչքը իր մե վախցողներուն ու իր ողորմությանը հուսացողներուն վրա է։ Սաղմոս 33:18։ Աստված մեզ տվեց այս ամենը, որ ծառայեցնենք իր փառքի համար։ Այսօր ինչ ենք անում մենք։ Աստված տվեց աչք նպատակի համար։ Եվ կարդանք Սաղմոս 25:15-ը, տեսնենք, թե ինչ է ասում Աստծո խոսքը մեզ։ Աստված ինչի համար մեզ տվեց աչքը։ Սաղմոս 25:15։ Իմ աչքերս ամեն ատեն Տերոջը կնային, վասնզի ան պիտի հանե իմ ոտքերս որոգայթեն։ Ամեն։ Ուրեմն տեսնում ենք, թե աչքերը ինչի համար են, որպեսզի միշտ Տերոջը նային։ Մեր աչքերը միշտ պետք է Տիրոջը ուղղված լինեն։ Սաղմոս 121:1-ի մեջ ասում է. աչքերս դեպի լեռները պիտի բարձրացնեմ, դեպի երկինք պետք է բարձրացնեմ։ Ինչու համար? Որտեղից որ իմ օգնությունն է գալիս։
Սաղմոս 91-ի մեջ ասում է, որպեսի ոտքդ քարին չզառնես։ Ուրեմն մենք որպես հավատացյալներ մեր աչքերը պետք է միշտ Տերոջը ուղենք, որտեղից որ մեր օգնությունն է գալիս։ Սա ոչ միայն ֆիզիկական առումով, այլ նաև հոգևոր առումով է, մանավանդ հավատացյալների համար։ Միշտ պետք է Տեր Հիսուսին նայենք, որպեսի մենք Տիրոջը վստահելով կարողանանք առաջ գնանք։ Սաղմոս 145:15-ի մեջ այսօր մի քանի համարներ այսպես պետք է նայենք։ Սաղմոս 145:15 Ամենուն աչքերը քեզի կսպասեն ու ժամանակին անոնց կերակուրը դուն իրենց կուտաս։ Ամեն։ Բոլորի աչքերը Տիրոջն են նայում։ Շատ գեղեցիկ է նկարագրված Սաղմոսի մեջ։ Բոլորի աչքերը։ Տեր Հիսուսը մի օրինակ բերեց, ասեց. տեսեք դաշտի Շուշանին, տեսեք երկնքի թռչուններին։ Դաշտի Շուշանը, որ այսօր շատ գեղեցիկ հագնվեց, եւ ասում են նույնիսկ Սողոմոն իմաստունը այդպիսի գեղեցիկ չհագնվեց իր ամբողջ փառքի կարողության ունեցվածքի մեջ, բայց ասում է դաշտի Շուշանը, որ այսօր կա եւ վաղը չորանալու է եւ փուրն է գցվելու։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստծոն բոլորը Աստծուն են նայում, ամբողջ ստեղծագործությունը, աշխարհի ստեղծագործությունը, որ Աստված ստեղծեց ամեն բան, բոլորը նայում են Տիրոջը։ Նայում են ակնկալությունով, սպասելիքներով, հույսով սպասում են ստանալու ամենակարողից։ Եվ Աստված պատրաստ է միշտ բոլորին տալու, եթե սրտանց խնդրեն։ Եվ վերջի համարը այս հատվածի կարդանք Եբրայեցիս 12:2-ը, որ ասում է Հիսուսին նայենք մեր հավատքի առաջնորդին։ Եբրայեցիս 12:2 Այո, հավատացյալի միակ նշանակետը ով պետք է լինի? Տեր Հիսուս Քրիստոսը։ Հավատացյալը պետք է նայի Գողգոթայի խաչին, այնտեղ որտեղից որ իր փրկությունն է սկսվում։ Հավատացյալի աչքերը միշտ պետք է Տեր Հիսուսի կյանքին նայի։ Մենք պետք է նայենք Տեր Հիսուսի կյանքին եւ սովորենք իրենից։ Սովորենք, թե ինչպես համբերեց նեղությունների ժամանակ, ինչպես համբերեց հալածանքների ժամանակ։ Տեր Հիսուսը մեզ ամենալավ օրինակը եղավ։ Ինչպես համբերեց, ինչպես ներեց իրեն խաչողներին։ Մեծ ցավ էր սա Տեր Հիսուսի համար, որպես մարդ եկել էր այս աշխարհ, այո, հոր կամքը կատարելու, բայց մարդկային, ֆիզիկական այդ ցավերը մեծ եւ դժվար տանելի իրավիճակներ են։ Այսօր եթե մեկը մեզ մատով ցույց տա ժողովրդի առջև եւ ուզենա մեզ զրպարտի, որ մենք ինչ որ հանցանք չենք արել, մենք չգիտենք ինչ կանենք այդ տեսակ մարդուն։ Բայց Տեր Հիսուսի համար կարդում ենք, որ նույնիսկ իր բերանը չբացեց Եսայայի մեջ եւ լուռ ու մունջ գնաց։ Նույնիսկ Սատանան տարավ Տեր Հիսուսին, բարձր լեռ կանգնացրեց, բարձր տեղ կանգնացրեց եւ ինչ է ասում Մատթեոս 4:1 մեջ, ասում է աշխարհի ամբողջ գեղեցկությունը ցույց տվեց Տեր Հիսուսին։ Բայց Տեր Հիսուսը ինչ արեց? Աստծո խոսքով եկավ, ասեց գրված է։ Ուրեմն տեսնում ենք, որ Տեր Հիսուսը լավագույն օրինակը եղավ մեզ համար, մեր կյանքի համար, որպեսզի այդպես առաջ գնանք։ Ինչ են այսօր տեսնում մեր աչքերը։ Ամեն մեկս մեզ այս հարցը ուղենք։ Գիտեք, մենք որպես մարդիկ մեր աչքերով ենք ընկալում մեր մտքի մեջ շրջապատը, տարածքը, եւ կարծես թե մագնիսի նման ամեն բան փորձում ենք մեզ քաշենք մեր աչքերով։ Լինի վատ, լինի լավ։ Եթե օրինակ բերենք, օրինակ ասենք մեխերով լի տարան, եթե թափվեց եւ մեջը կա պիտանի եւ անպիտան մեխեր։ Հերիք է մագնիսը մոտեցնենք, ինչ է անում մագնիսը? Ամբողջությամբ իրեն է քաշում, երկաթը իրեն է քաշում։ Մեջը կլինեն անպիտան մեխեր եւ կլինեն պիտանի մեխեր։ Եվ ճիշտ այսպես մենք ենք ամեն օր մեր առօրյայի մեջ։ Մենք քայլում ենք, մեր աչքերով տեսնում ենք։ Մենք մտնում ենք համակարգիչ ինտերնետի մեջ, մեր աչքերով տեսնում ենք։ Մենք հեռուստացույց ենք միացնում, մեր աչքերով տեսնում ենք։
եւ միշտ ինֆորմացիա ենք վերցնում։ Ինչ ենք վերցնում այսօր։ Արդյոք Տիրոջ խոսքով ենք առաջ գալիս, որպեսզի չգայթակղվենք։ Արդյոք Տիրոջն ենք վստահում, երբ որ տեսնում ենք այսպիսի բաներ, որը որ հաճելի չէ Աստծուն։ Շարունակում ենք նայել, թե փակում ենք մեր աչքերը։ Շատ հաճախ, երբ որ ասում ենք աչքերով գայթակղվել, միշտ տեսնում ենք տղամարդկանց, միշտ նայում ենք, որ եղբայրները միշտ գայթակղության կենտրոնում են։ Բայց 2-3 օրինակ արագ ասեմ եւ անցնենք։ Երբ որ տեսնում ենք Եվային, ինչ ենք կարդում Եվայի համար, տեսավ, որ աչքին հաճելի էր։ Երբ որ կարդում ենք Ղովտի համար, ասում է ամեն բան տեսավ, երբ որ Աբրահամի հետ պետք է բաժանվեր, ասում է տեսավ, որ աչքին հաճելի էր, նույնիսկ Տիրոջ դրախտի պես էր իր աչքին։ Այսպես են կարդում Սուրբ Գրքի մեջ։ Պետապրեսի կինը, սա էլ կին նորից, ինչ արեց, ասում է աչք տնկեց Հովսեփի վրա։ Շատ զգույշ պետք է լինենք մենք բոլորս իբրև հավատացյալներ, իբրև մարդ արարածներ, մեծ եւ փոքր։ Եվ փառք Աստծո, որ այստեղ բոլորս տարբեր տարիքի մարդիկ ենք հավաքված Քրիստոսով նստած ենք եւ լսում ենք Աստծո խոսքը։ Ուրեմն մենք որպես հավատացյալներ պետք է միշտ մեր նպատակը լինի Աստծուն նայելը։ Սատանան էլ այսօր հրապուրում է մեզ տարբեր ցանկություններով, տարբեր իրավիճակների մեջ է տանում։ Մեզ տանում է աշխարհն է ցույց տալիս։ Մեզ տանում է կանգնացնում է այնպիսի մի բարձր տեղ, որտեղից որ շատ գեղեցիկ ձևով երևում է աշխարհը։ Ես ամեն անգամ, երբ որ մանումենտով իջնում եմ, շատ գեղեցիկ Արարատ լեռը տեսնում եմ եւ միշտ հրապուրվում եմ Արարատ լեռով։ Շատ եմ սիրում։ Միշտ ասում եմ շատ գեղեցիկ է եւ ամեն անգամ, երբ որ եղանակը լավ է լինում եւ երևելի է լինում Արարատը, միշտ ասում փառք եմ տալիս, որ այսքան գեղեցիկ լեռ է ստեղծել։ Եվ մենք կարողանում ենք տեսնենք այդ լեռը։ Սատանան այսպես գեղեցիկ տեսարաններ, գեղեցիկ տեղեր է մեզ տանում, որպեսզի տեսնենք աշխարհի գեղեցկությունը, ոչ թե Աստծո ստեղծագործությունը, այլ աշխարհի իր ստեղծագործությունը։ Հաջորդը մեր օրգան համակարգի, եթե այսպես ասենք, ականջը։ Ինչ են լսում այսօր մեր ականջները, Առակաց 20:12։ Լսող ականջն ու տեսնող աչքը երկուքն ալ Տերը ստեղծել է։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված իր ունեցածից նաև մեզ տվեց ականջ, աչք, ականջ։ Ականջը ստեղծվել է իր նպատակի համար։ Մեր փրկության գործում ականջը մեծ դեր է կատարում, քանի որ լսում ենք Աստծո խոսքը, ինչով ականջներով։ Եվ ինչ են կարդում։ Լսելը Աստծուց է, ներողություն։ Հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից է։ Ուրեմն տեսնում ենք, որ ականջը ինչքան մեծ դեր է կատարում մեր կյանքում։ Ուրեմն ինչպես կարող ենք փրկվել, եթե չլսենք։ Եթե չլսենք, չենք կարող փրկվել։ Եթե նույնիսկ լսում ենք եւ չենք հնազանդվում Աստծո խոսքին, դարձյալ չենք կարող փրկվել, որովհետեւ չենք հավատում։ Ուրեմն հավատքը լսելուց է եւ լսելը Աստծո խոսքից։ Բայց հետաքրքիր է այսօր մենք մեզ հարց տանք, թե ինչ են լսում մեր ականջները։ Իբրև հավատացյալներ, ամեն օր դարձյալ մենք մեր աչքերով եւ մեր ականջներով տեսնում ենք եւ լսում ենք մեր շրջապատի մեջ։ Ինչ ենք լսում։ Բամբասանք, հայհոյություններ, խեղկատակություններ, մեր սիրտը զվարճացնող խեղկատակություններ։ Շատ զգույշ պետք է լինենք եւ պետք է միշտ մեզ վարժեցնենք, մեր ականջները վարժեցնենք հոգևոր խոսակցություններ լսելուն, հոգևոր երգեր, երաժշտություններ լսելուն։ Մենք պետք է միշտ վարժվենք եւ շատ զգույշ լինենք նամանավանդ,
նամանավանց գույշ լինենք Աստծո խոսքի հանդեպ, թե ինչ կատակներ ենք անում, թե ինչ խեղ կատակություններ ենք անում Աստծո խոսքի հանդեպ։ Շատ զգույշ պետք է լինենք։ Չմոռանանք, որ թե հրեշտակները ստեղծված են Աստծուն փառք բերելու համար, Աստծուն ծառայելու համար, որպես Տիրոջ ծառաներ են։ Շատ հաճախ մենք կատակներ ենք անում հրեշտակների անուններով։ Շատ հաճախ մենք կատակներ ենք անում Տիրոջը խոսքի մեջ բերումներ անելով։ Եվ սրանք հրամցնում ենք մեր եղբայրներին, մեր քույրերին, եւ շատ զգույշ պետք է լինենք, եւ միշտ պետք է մենք մեր եղածը օգտագործենք Տիրոջը փառք բերելու համար։ Ուրեմն Աստված ինչու է մեզ տվել աչքեր, ականջ, բերան, որպեսզի իր փառքի համար օգտագործենք։ Եվ վերջինը մարդու համար բերանի առաջին եւ ամենակարևոր դերը Տեր Հիսուսին Տեր եւ Փրկիչ ընդունելն է։ Ինչով ենք մենք Տեր Հիսուսին ընդունում? Մեր բերանով։ Որտեղ ենք կարդում Հռոմեացիս 10-րդ գլուխ 8-ից 9 համարները։ Շատ հայտնի, բոլորիս հայտնի համար է, բայց ուզում եմ կարդամ Հռոմեացիս 10-րդ գլուխ 8-ից 9 համարները։ Ապա ինչ կսե խոսքը։ Ինչ կսե։ Խոսքը մոտդ է, որտեղ է, ասում է, քու շրթունքիդ վրա եւ քու սրտիդ մեջ է, այսինքն հավատքի խոսքը, որ մենք կքարոզենք, վասնզի եթե քու բերնով ես Հիսուսը Տեր խոստովանես ու սրտիդ մեջ հավատաս, թե Աստված զանիկա մեռելներեն հարուցանեց, պիտի փրկվես։ Ամեն։ Սա է մեր ապաշխարության հիմքը։ Ուրեմն սրանից հետո է, ապաշխարությունից հետո է, որ մենք կարող ենք փառաբանել, երկրպագել Տիրոջը։ Տիրոջ փրկության մասին պատմել, Տիրոջ գովության մասին պատմել։ Սաղմոս 51:15-ը Ով Տեր իմ շրթունքները բաց ու բերանս պիտի պատմի քո գովությունը։ Սա երբ է լինում, երբ որ մարդը ապաշխարության է գալիս։ Երբ որ մարդը Տիրոջն է վստահում իր կյանքը։ Եթե չունես Տեր Հիսուսին կյանքիդ մեջ որպես Տեր ու Փրկիչ, եթե չես խոստովանել քո մեղքերը, եթե չես գալիս Տիրոջ լույսի առջև եւ չես խոստովանում քո մեղքերը, դու չես կարող Տիրոջ գովությունը պատմես։ Դու չես կարող Տիրոջ մեծությունը պատմես մարդկանց։ Ուրեմն մեր առաջին քայլը մեր բերանով պետք է Տիրոջը ընդունենք որպես Տեր եւ Փրկիչ։ Եվ դրանից հետո է, որ մենք պատմում ենք Տիրոջ գործերի մասին, հավիտենական կյանքի մասին, թե ինչպես Տերը մեզ մահից դեպի հավիտենական կյանքի փոխադրեց։ Սաղմոս 145:21, Սաղմոս 34:1, Սաղմոս 43, սրանք բոլորը խոսում են մեր գովության մասին, Տիրոջը փառաբանելու մասին։ Եվ շատ ուրիշ համարներ։ Կարծեմ Սաղմոս 43-ի մեջ ասում է նոր երգ պիտի երգեմ Տիրոջը։ Ուրեմն ապաշխարությունից հետո նաև մենք նոր երգեր ենք երգում Տիրոջը։ Նոր փառաբանություններ ենք անում Տիրոջը։ Այն ժամանակ, եթե ես իմ ապաշխարությունից առաջ երգում էի այն երգերը, ինչը որ հարկ էր բերում աշխարհին, այսօր ես նոր երգ եմ երգում։ Տիրոջը փառաբանող երգեր եմ երգում։ Հավատացյալը միշտ պետք է փառաբանության եւ գոհության աղոթք բարձրացնի առ Աստված։ Այս նորից հարց ենք տալիս մենք մեզ։ Այսօր ինչ է խոսում մեր բերանը։ Արդյոք Աստծուն է փառք տալիս։ Արդյոք մենք ամեն բանի մեջ գոհանում ենք Տիրոջից։ Թե տրտունջ կա մեր բերանի մեջ։ Թե հայհոյություններ կան մեր բերանի մեջ։ Թե անեծք կա նույնիսկ մեր բերանի մեջ։ Շատ հաճախ, երբ որ արցախահայերի հետ խոսում ենք, տեսնում ենք ինչքան չարությունով, դառնությունով
լծված մարդիկ են։ Եվ սա նորմալ է, ինչու, որովհետև մեղավոր են առայժմ եւ ոչ միայն արցախահայերը, բայց քանի որ հիմա այս պահին շփումը իրենց հետ է, դրա համար իրենց եմ օրինակը բերում, բայց տեսնում ենք, որ բոլորս այս իրավիճակների մեջ ենք։ Հերիք է մեկը մեր ոտքը տրորի եւ ամբողջությամբ մենք մեր երեսը, մենք մեր պատկերը, մեր դեմքը ցույց ենք տալիս, ինչպես մեր բերանով, մեր լեզվով։ Թող մեզ համար աղոտ լինի հետևյալ խոսքերը Սաղմոս 119:43-ը։ Ճշմարտության խոսքը բնավ մի հեռացներ իմ բերնես, վասնզի քո դատաստաններուդ հուսացած եմ։ Ճշմարտության խոսքը, Աստծո խոսքը։ Սաղմոս 119-ի մեջ էլ կարդում ենք ասելով. քո խոսքդ իմ սրտի մեջ թաքցրեցի, որպեսզի չմեղանչեմ քո առջևդ ով Աստված։ Որն է ճշմարտության խոսքը, Աստծո խոսքը, Աստվածաշունչը, որ այսօր ունենք մեր ձեռքերի մեջ։ Հավատացյալի բերանը միշտ ճշմարտությունը պետք է խոսի, միշտ ճիշտը պետք է խոսի։ Ինչու, քանի որ Տեր Հիսուսին չունեցողը ճշմարտությունն էլ չի կարող խոսել։ Ինչ է ասում Սաղմոս 5:9-ի մեջ, Սաղմոս 5:9, վասնզի անոնց բերնի մեջ ճշմարտություն չկա, անոնց ներսիդին բաց գերեզման է։ Անհավատ մարդու բերանը բաց գերեզման է։ Հոտ է գալիս այդ բերանից։ Ինչի հոտ? Մահվան հոտ է գալիս։ Եվ ինքը շատ հանգիստ ձևով կարող է հայհոյել, ինքը շատ հանգիստ ձևով կարող է իր միտքը արտահայտել մարդկանց։ Այսօր, երբ որ նայում ենք մեր քաղաքականությանը, երեք երբ որ մի քանի դրվագներ նայեցի, թե ինչ էր կատարվում Եռաբլուրում, հազարավոր մարդիկ հավաքվել են եւ տարբեր գաղափարներ ունեն այս մարդիկ։ Եթե հիմա այստեղ երկու տեսակի գաղափար արժև բերենք, մենք կսկսենք երկու մասի բաժանվել, աջ ու ձախ կխոսենք իրար հետ։ Ինչու։ Ինչու են այս մարդիկ այսպես վարվում։ Որովհետև առաջինը միևնույն միտքը չունեն, միևնույն հոգին չունեն իրենց մեջ։ Դրա համար իրենց բերանները բաց գերեզման է, դրա համար իրենք շատ հանգիստ ձևով խոսում են այն, ինչ իրենք են ուզում։ Բայց փառք Աստծո, որ այստեղ մենք հավաքվել ենք նույն մտքի շուրջ, այստեղ հավաքվել ենք որպես Տիրոջը զավակներ, մեկ ընտանիք։ Եվ կարողանում ենք միասին մեկ մտքի, մեկ գաղափարի շուրջ գանք եւ միասին ամեն ենք ասում Տիրոջ խոսքին։ Սա է գեղեցկությունը, սա է հրաշալին։ Եվ հավատացյալը միշտ աղոթում է այս աղոթքը, միշտ սա պետք է լինի մեր աղոթքը, քո ճշմարտության խոսքը երբեք մի հեռացրու ինձանից։ Այսօր այս աղոթքը թող դառնա իմը եւ դառնա քոնը։ Թող յուրաքանչյուրինս դառնա։ Եվ Սաղմոս 141:3-ը Պահապան իմ բերնիս ու իմ շրթունքներուս դուռը պահպանե։ Պահապան իմ բերնիս ու իմ շրթունքներուս դուռը պահպանե։ Մենք մեր ուժերով ոչինչ չենք կարող անել։ Ինչքան էլ մենք փորձենք զսպենք մեր լեզուն, չենք կարող, եթե Տիրոջը չաղոթենք, եթե Տիրոջը չվստահենք, եթե Տիրոջը չմոտենանք, խնդրելով, որ Տերը մեզ փոխի։ Աղոթենք, որ ինքը մեզ օգնական լինի եւ մենք էլ դարձյալ պետք է աշխատենք մեզ վրա։ Հակոբոսը շատ գեղեցիկ է խոսում, Հակոբոս 3-րդ գլուխը լեզվի մասին եւ ասում է. եթե մեկը խոսքով հանցանք չնե, անիկա կատարյալ մարդ է, որ կարող է բոլոր մարմիննալ սանձել։ Ինչքան հետաքրքիր է, մեր բերանը մեր մարմնի սանձն է։ Աստված մեր բերանը ստեղծեց, դրեց մեր ամբողջ մարմնի մեջտեղ ասենք կամ գոնե կենտրոնական մասում ասենք, որպեսի
երևա մեր բերանը, որպեսի մարդիկ լսեն, տեսնեն, թե մենք ինչ ենք խոսում։ Ինչ ենք խոսում այսօր։ Ուրեմն, եթե կարողանաս դու քո անձը, եթե կարողանաս դու քո բերանը, քո լեզուն սանձես, ուրեմն կկարողանաս քո ամբողջ մարմինը սանձել։ Եվ դարձյալ շարունակում է Հակոբոսը ասելով, որ լեզուն մահաբեր թույնով լեցուն է։ Լեզուն մահաբեր թույնով լեցուն է եւ ամենացավալին այն է, որ նույն լեզվով օրհնում ենք Աստծուն եւ նույն լեզվով անիծում մարդկանց։ Եվ ասում է այն մարդկանց, որ Աստված ինքը ստեղծեց իր պատկերով։ Շատ ցավալի է, երբ որ լսում ենք շատ ծնողների բերանից հայհոյանքներ, անվայել խոսքեր իրենց զավակներին։ Շատ ցավալի է, երբ որ կողքից լսում ենք կամ տեսնում ենք, կամ մենք մեզ, երբ որ մենք ինքնակնությամբ զբաղվենք, ինչ ենք խոսում, երբ որ մենակ ենք լինում, երբ որ մեր շրջապատում մեր կողքը մարդիկ չկան, հավատացյալներ չկան հավաքված, ինչ ենք խոսում։ Ուրեմն միշտ պետք է աշխատենք մեր լեզվի վրա, միշտ պետք է աշխատենք մեր բերանի վրա, որ կարողանանք միշտ Տիրոջը փառք բերենք։ Եվ կարդանք Երեմիա 9-րդ գլուխ 8-րդ համարը։ Երեմիա 9:8։ Անոնց լեզուն մահաբեր նետ է, նենգություն կխոսի, բերնովը իր ընկերին հետ խաղաղությամբ կխոսի, բայց սրտով անոր դարան կպատրաստե։ Տեսնում ենք այս ամեն այսօր։ Տեսնում ենք անհավատների մեջ, այո, ավելի շատ ենք տեսնում։ Անհավատների մեջ չափազանց շատ է սա։ Մի բան են խոսում իրար հետ եւ շրջվում են ուրիշ բան են անում։ Ուրեմն այստեղ գալիս ենք դարձյալ մեր համարին։ Բերանից խոսքերը ու սրտից խորհուրդները քո առջև այդ ընդունելի լինեն, ով Տեր իմ վեմս ու փրկիչս։ Տերը թող օգնի մեզ, որպեսզի մեր սիրտը մաքրենք մեր ամեն աղտեղություններից։ Ինչ ասեց Տեր Հիսուսը։ Տեր Հիսուսը ասեց, ինչ որ բերանը մտնում է, դա մարդուն չի պղծում։ Այլ ինչ որ բերանից է դուրս գալիս, դա է պղծում մարդուն։ Ինչու՞։ Որովհետև սրտից է խոսում, սրտի ավելցուկից է խոսում։ Կարդում ենք Մատթեոս, կարծեմ 10-րդ գլուխ, 12-րդ գլուխ, Մատթեոս 12-րդ գլուխ։ Սա էլ կարդանք եւ Ներողություն 15 հա։ Մերսի։ Ուրեմն ասում է, վասնզի սրտեն կելեն, ինչեր են ելնում, չար խորհուրդներ, սպանություններ, շնություն, օրնկություններ, գողություններ, սուտ վկայություններ ու հայհոյություններ։ Մարկոսի մեջ 7:14-23-ի մեջ մի քիչ երկարում է ցանկը, 2-3 բառով երկարում է ցանկը։ Ասոնք են, որ կպղծեն մարդը, բայց անլվատ ձեռքով ներողություն, հաց ուտելը չի պղծել մարդը։ Ինչ են ելնում մարդու սրտից։ Այսպիսի բաներ։ Սա Տեր Հիսուսն է ասում, սա Աստծո խոսքն է մեզ ասում։ Ես չեմ, որ ասում եմ։ Մեր պատմիչները չեն, որ ասում են։ Սա Տեր Հիսուսի կենթանի խոսքն է, որ մեզ ասում է։ Ուրեմն տեսնում ենք, որ մեր աչքերով, մեր ականջներով, երբ որ քաշում ենք աշխարհից,
մագնիսական այդ դաշտից ամեն աղտեղություն։ Եվ եթե, ինչպես որ Սուրբ Գիրքն է ասում, մտքի նորոգությունով նորոգվեք, եթե չունենանք այդ մտքի նորոգությունը, եթե գնա մեր միտք այդ բոլորը, ուր է գնում, դրանից հետո սիրտ է իջնում։ Եվ սիրտ իջնելով մարդը չարանում է, մարդը սկսում է մեղք արտադրել, բնական մեղքի գործարան է դառնում մարդը։ Եթե Աստծո խոսքը չպահեմ իմ սրտի մեջ, եթե չլվանամ իմ սիրտը, չնորոգեմ իմ սիրտը, չփոխեմ իմ սիրտը, միշտ կմնա այս ամեն մեղքերը մեր սրտի մեջ, տիղմ կդառնա մեր սրտի մեջ եւ ամեն անգամ դուրս կգա այնտեղից։ Եթե զսպես քեզ 1 տարի, 2 տարի, կես տարի, մի քանի օր, բայց եթե մաքրված չլինի այդ տիղմը, արմատախիլ արված չլինի այդ տիղմը մեր մեջից, դարձյալ մի օր սկսելու է դուրս գալ, մի օր պորտկալու է մեջիցդ։ Ուրեմն տեսնում ենք սիրտը, միտքը, ականջները, աչքերը եւ բերանը շատ սերտ կապված են իրար հետ։ Տեր Հիսուսը նույնիսկ ասաց, եթե աչքդ քեզ գայթակղեցնի, հանիր այն մեջցդ, այսինքն հանիր, մի թող, որ շարունակվի մեջդ, մի թող շարունակվի։ Այո, եթե մեղք ես գործում, եթե խոստովանում ես Տիրոջը, Տերը միանշանակ ներում է քեզ, բայց իմ փորձառությունից կարող եմ ասել, ինչպես որ Դավիթ թագավորն էլ ասում է, իմ մեղքս միշտ իմ առջևս է։ Այո, Աստված ներել է դա։ Աստված, ես փորձում եմ մոռացության տամ դա, բայց դարձյալ միշտ միտքս է գալիս դա։ Ուրեմն միշտ պետք է մտքի նորոգություն ունենամ։ Միշտ պետք է մեր միտքը նորոգենք, լվանանք, ինչով Տիրոջը խոսքով, որպեսզի մտքից թույլ չտանք այդ մեղքերը, այդ աղտեղությունները իջնեն մեր սիրտ։ Դարձյալ աղոթենք, որ Աստված պահապան դնի մեր բերանին եւ մեր սիրտը մաքուր պահենք Աստծո փառքին համար։ Եվ ամենավերջին համարը եւ այսպես կվերջացնենք շատ ծանոթ բոլորից Եփեսացիս 4-րդ գլուխ 29 համարը։ Եփեսացիս 4-րդ գլուխ 29 համարը։ Բնավ ձեր բերնեն ապականյալ խոսքը չլե։ Հապա ինչ որ աղեկ է պետք եղած շինությանը համար, որպեսի լսողներուն շնորհք տա։ Ամեն։ Բնավ երբեք կարծես թե Պողոս առաքյալը ինչ ասեմ, այսպես մատ թափտալով իր իրավունքով հավատացյալներից մեզ այսօր ասում է, որ երբեք այլևս բնավ ձեր բերանից ասում է, թող ապականյալ խոսք չհելնի, որովհետև սա է պղծում մարդուն։ Այլ ասում է, այն ինչ որ աղեկ է, պետք եղած շինության համար։ Եթե բերանիդ մեջ շինության համար ելող խոսքեր չկան, մի խոսիր։ Աստված մեզ տվել է 2 ականջ, որպեսզի ավելի շատ լսենք, քան թե խոսենք։ Բայց եթե ունեմ խոսք, որ շինության համար է, եկեղեցին, իմ եղբորը, իմ քրոջը, Տիրոջը խոսքն է, որ կարող եմ փոխանցել անհավատին, Տիրոջ պատվերը կատարելով, ուրեմ խոսեմ։ Բայց եթե շինություն չկա, մի խոսիր։ Ինչու, որպեսի ասում է լսողներին շնորհք տա։ Դրա համար Պողոս առաքյալը ասում է Քրիստոսի անուշ հոտը հոտոտացեք, այսինքն թող Քրիստոսի անուշ հոտը գա ձեզանից։ Որովհետև մենք ինչ որ խոսում ենք, մեր սրտից ենք խոսում, մենք ինչ որ խոսում ենք, Քրիստոսին ենք ներկայացնում որպես հավատացյալներ։ Բայց ինչպես ենք ներկայացնում։ Տերը թող օգնի մեզ, որ կարողանանք
մենք իբրև հավատացյալներ Տիրոջ փառքի համար օգտագործենք մեր բերանը, մեր լեզուն, մեր ականջները, մեր սիրտը, մեր աչքը, մեր միտքը։ Եվ եթե այստեղ կա ինչ-որ մեկը, որ առաջի անգամ է լսում այս խոսքերը, եթե կա ինչ-որ մեկը, որ չգիտեր Տիրոջ խոսքը եւ առանց Աստծո է դեռ շարունակում իր ճանապարհը, դու չես կարող այդպես Տիրոջը փառաբանես։ Դու չես կարող այդպես առաջ գնաս եւ չես կարող Տիրոջ պատրաստած բաժնի մեջ բաժին ունենաս։ Արի Տիրոջը, քո բերանով խոստովանի Տիրոջը, հասկացիր, իմացիր, որ դու մեղավոր մեկն ես եւ Քրիստոսի կարիք ունես։ Իսկ մենք որպես հավատացյալներ թող մեր աղոթքը այսօր սա լինի։ Եվ շատ հրաշալի երգ ունենք փոքր հասակից, շատ երգել ենք այս երգը, բերնիս խոսքերը ու սրտիս խորհուրդները քո առջևդ ընդունելի լինեն, ով իմ Տերս ու իմ Փրկիչս։ Տերը օրհնի ձեզ։ Ամեն։